այս ներքաղաքական վերջին աղմուկի եւ քրեական գործերի միտումնավոր օրակարգին անդրադառնանք, եթե իհարկե միտումնավոր է այս ամենը իրականում կատարում, որովհետեւ վերջին շրջանում գնալով ավելանում է այս ամենը, ինչով է սա պայմանավորված։ Ես ամեն դեպքում գործի հանգամանքներին ծանոթ չլինելով չեմ կարող այսպես միանշանակ միտումնավորի եւ ոչ միտումնավորի մասին կարծիք հայտնել, քանզի նաեւ կա անմեղության կանխավարկած, բայց բնական է, որ որքան ընտրությունների օրը մոտենում է, այնքան լարվածությունը աճելու է եւ այնքան փորձ է արվելու վերջին օրերին հասցնել անել կամ ցույց տալ հասարակությանը այն, ինչ ասենք օրինակ չի արվել քարոզարշավի ժամանակ կամ փորձեր շտկել այն բաստողումները, որոնք ունեցել են քարոզարշավի ժամանակ։ Ես կարծում եմ նաեւ իհարկե չեմ բացառում, որ այն գործընթացները, որոնք տեղի են ունենում, կարող են եւ ունենալ կոնկրետ իրավական, ուրեմն խնդիր, կոնկրետ իրավական հիմնավորում։ Պարոն Բալասանյան, հանուն վերընտրվելու իշխանությունները առհասարակ ինչի են պատրաստ, որքանով է իրատեսական օրինակ դեպի թուրքական աշխարհ կտրուկ շրջադարձած ձեզ։ Գիտեք, թուրքական աշխարհի հետ հարաբերությունները զարգացնելու մասին անընդհատ են խոսում։ Եվ անգամ նշում են, որ Հայաստանը պետք է միանա թուրք-ադրբեջանական էներգետիկ համակարգին։ Սա ոչ մի լավ տեղ չի տանում ըստ էության, քանզի տնտեսական առումով Հայաստանի տնտեսությունը կանգնելու է այսպես կատաստրոֆայի առաջ։ Եթե մենք մեր էներգետիկ համակարգի այդ բռնակը, ինչպես ասում են, ռուբիլնիկը հանձնում ենք ադրբեջանցիներին եւ թուրքերին, բնականաբար նրանք էլ ցանկացած պահի կարող են որոշում կայացնել, ինչ որ մտածածին շինարարական աշխատանքներով բանից անջատել օրինակ հոսանքը կամ եթե մենք շուկա ենք բացում թուրքական ապրանքների համար, մենք պետք է հասկանանք հստակ, որ մեր գյուղատնտեսությունը հայտնվելու է խոցելի կարգավիճակում եւ մեր գյուղատնտեսությունն այսօր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով ուղղակի վիճակի չի դիմագրավելու թուրքական ապրանքների այն հոսքին, որ անկասկած լինելու է։ Եվ դա լինելու է պետականորեն կազմակերպված հոսք, որ Թուրքիան սուբսիդավորելու է սեփական արտադրողներին միայն նրա համար, որ Հայաստանի շուկայում հայտնված լոլիկը նվազագույնը 40% ավելի մատչելի լինի, քան Հայաստանում արտադրված է։ Եվ հետևաբար, չդիմանալով մրցակցությանը, մեր տնտեսվարողները սկսելու են աստիճանաբար դադարեցնել այդ մշակաբույսերով զբաղվել եւ արտադրությունը։ Սա միայն գյուղատնտեսության հետ կապված եմ ասում։ Իհարկե, այստեղ կա քաղաքական կոմպոնենտ, այստեղ կա պատմական հիշողության կոմպոնենտ, այստեղ կա ցեղասպանությունից հրաժարվելու կոմպոնենտ, այստեղ կա սիմվոլիկաներից հրաժարվելու կոմպոնենտ։ Ես միայն խոսում եմ տնտեսականի մասին, քանի որ վերջին օրերին ամենից շատ քննարկվող թեման կարծես մեր հասարակության մեջ այդ տնտեսական բաղադրիչներ եւ կարծես մյուս հարցերին այդքան էլ ցավոք սրտի ուշադրություն չի դարձվում։ Կարծում եմ տեղին է նաև անդրադառնալ Երևան-Մոսկվա լարված իրավիճակին եւ հաշվի առնելով օրինակ Մեդվեդևի, Վոլոդինի վերջին կոշտ հայտարարությունները կարող են արդյոք գալ եզրակացության, որ Ռուսաստանի Դաշնությունը, այսպես ասած, վերջնականապես փորձում է այրել բոլոր կամուրջները Հայաստանի Հանրապետության հետ։ Ու առհասարակ ինչ է սպասվում։ Գիտեք, կամուրջները այրելու հետ կապված չեմ կարծում, թե կգնան ընդհանրապես հարաբերությունների խզման, բայց այն, որ այս քաղաքականությունը, որ վարվում է եվրոինտեգրման, երևի թե պիտի ունենար նման հետևանք, նման շարունակություն, կարծում եմ բոլորիս համար է ակնհայտ եւ մենք սա ասում ենք մի քանի տարի առաջ անգամ։ Մենք պետք է կատարենք ընտրություն։ Ցավոք սրտի փոքր պետությունները իրենց քաղաքականությունը իրականացնելիս մաքսիմալ կերպով այնպես պիտի անեն, որ այդ ընտրության դիմաց չկանգնեն կամ մենք միշտ այդ եւ-ով ենք աշխատել, ոչ-ով ենք անգամ աշխատել, բայց կամով չենք աշխատել։ Եվ Եվրոպական միության հետ կապված մեր պատրանքները պետք է այսպես դրվեր նույն նժարի վրա, թե մենք ինչ ենք կորցնելու։ Ցավոք սրտի ավելի շատ հուզական բանից երևի ելնելով այդ Եվրոպական միությանը շատ ավելի մեծ տուրք տվեց, քան անգամ դա սպասում էր Եվրոպան եւ անգամ այն, ինչին մենք սպասում էինք Եվրոպայից, չիրականացավ, բայց մյուս կողմից մենք բախվեցինք շատ լուրջ խնդրի, որը եւ հայ-ռուսական հարաբերությունների հետ է կապված եւ ԵԱՏՄ-ում Հայաստանի մնալ չմնալու հետ է կապված, քանզի այդ հարցերը փոխկապակցված հարցեր են։
Բայց այն որ Ռուսաստանը կոշտացնում է իր քաղաքականությունը, դա ամեն օր է երևում եւ ձեր ասած պաշտոնյաների հայտարարությունները եւ որոշումները հայկական ապրանքների մուտքը Ռուսաստան դաշտում արգելելու հետ կապված, ինչպես ասում են, մեկ շղթայի այդ արձագանքն են եւ տրամաբանորեն քաղաքականությունը այնպես է տարվում, որ գնալով ավելի է սրվելու իրավիճակ եւ հարաբերությունները դրանից ավելի են տուժելու։ Այո, եւ ընտրություններին մնացել են հաշված օրեր ու հասարակության մեջ այսպիսի մի ձևակերպում կա կամ հեռացնել գործող իշխանություններին կամ այսպես ասած թշնամի դարձնել Ռուսաստանի Դաշնությանը մեզ համար։ Արդյոք սա իրական։ Գիտեք, սովորաբար գերտերությունների հետ թշնամություն անելը վտանգավոր է։ Հատկապես խոսքը գնում է ռեգիոնալ տերությունների մասին։ Հետխորհրդային տարածքի ցանկացած պետություն, ով փորձել է այսպես դառնալ աշխարհակաղակական բևեռների բախման պատճառ կամ բախման վայր դարձնել սեփական երկիրը, միշտ էլ տուժել է։ Ուկրաինան բոլորիս աչքի առաջ է, ամենից թարմ օրինակն է, բայց մենք չգիտես ինչու մոռանում ենք Վրաստանի մասին։ Եվ այդպես Սաակաշվիլին, որ այտենց միջամտում է Հայաստանի ներքին գործերին, չնայած դա չի դիտարկվում որպես միջամտություն զարմանալիորեն, բայց երբ որ կոչ է անում քվեարկել իշխանության օգտին եւ այլն, կարծում եմ ճիշտ կնի Սաակաշվիլին ինքը հետ հայացքսի տեսնի թե իր վարած քաղաքականության արդյունքում այսօր որտեղ է գտնվում Վրաստանը։ Վրաստանը չընդունվեց ԵՄ, Վրաստանը կորցրեց տարածքներ, Վրաստանը այսօր կանգնած է քաղաքակրթական կատաստրոֆայի առաջ, որովհետև թուրքական տարը գնալով ավելի է հզորանում եւ ամրապնդվում Վրաստանում։ Իսկ քաղաքակրթական առումով դա վտանգավոր է եւ շատ վտանգավոր։ Մոլդովայի հարցը եկեք նայենք, որտեղ է գտնվում Մոլդովան։ Մոլդովային էլ խոստացան ամեն ինչ, բայց օրինակ համաշխարհային բանկը դադարեցրել է Մոլդովայի ֆինանսավորումը ինչ որ տրանշի, չնայած այլ բան էին խոստացել, չնայած խոստացել էին, որ սահմանները կբացեն մոլդովական ապրանքների համար, մոլդովական գինին, որ իրենց արտահանման առույցի բաժինն է կազմում, այսօր մոլդովական գինին ամենից շատ գնող երկրները երկուսն են՝ Ռումինիան, հաշվի առնելով ընդհանուր արմատները եւ ընդհանուր այսպես մեկ ազգ լինելու կամ մոտ ազգեր լինելու գաղափարը, եւ երկրորդը Բելարուսն է։ Այսինքն Ռումինիայից այն կողմ մոլդովական գինին չի էլ անցնում։ Հետևաբար ամեն ինչ կարող են խոստանալ, բայց իրականում դառը իրականության հետ են բախվում ժողովուրդները։ Լավ կլիներ, որ մենք դա այդ ճանապարհով չգնանք։ Լավ կլիներ, որ մենք տեսնելով այդ ամեն ինչը ինքներս հասկանանք, որ Եվրոպական միության հետ կարելի է հարաբերություններ զարգացնել առանց համապատասխան օրենք ընդունելու։ Եվրոպական միության չափորոշիչները կարելի է ներդնել Հայաստանում ավելի լավ տնտեսություն ունենալու, ավելի լավ կառավարման համակարգ ունենալու համար, բայց դրա համար բոլորովին պարտադիր չէ, որ Հայաստանը գնա դեպի Եվրոպական միություն։ Պարոն Բալցանյան, այն նշեցիք Ուկրաինայի մասին եւ Ուկրաինայի մասնավորապես Զելենսկու կատարած քայլերը հանգեցրին անդառնալի հետևանքների, որքանով է օրինակ Հայաստանը կրկնում հենց Ուկրաինայի եւ Զելենսկու ճանապարհը ու առհասարակ ինչի կարող է սա հանգեցնել։ Գիտեք, Զելենսկին, այո, Զելենսկին իր երկիրը տարավ եւ կանգնեցրեց այսպես կատաստրոֆայի շեմին, բայց մինչեւ Զելենսկին էլ Զելենսկին ուղղակի այդ ամեն ինչը հանրագումարի բերեց։ Բայց 2003 թվականից սկսած Ուկրաինայում սկսվեց այդ գործընթացը, այդ նարնջագույն հեղափոխություն, 14 թվականին Մայդան, հետո սկսվեց քաղաքացիական պատերազմ, ինչը վերջնականապես հանգեցրեց նաև Ռուսաստանի հետ պատերազմի։ Զելենսկին ինքը ցույց տվեց, որ քաղաքականության մեջ անթույլատրելի է տարատեսակ բախտախնդիրների տալ պետության ճակատագիրը տնօրինելու իրավունք։ Եվ նաև չէր կարելի Զելենսկուն թույլ տալ, օրինակ ես կարծում եմ Զելենսկու վերջի ելույթը Երևանում եղավ են վերջին այսպես փազլի վերջին կտորը, հա, որ վերջնականապես ազդեց հայ-ռուսական հարաբերությունները։ Մայիսի 9-ի նախորդին չէր կարելի Զելենսկուն տալ իրավունք Հայաստանից սպառնալ Ռուսաստանին։ Իմիջիալից եթե նկատեցիք, Ալիևը այդ իրավունքը չտվեց։ Բաքվում Զելենսկին ընդհանրապես ոչինչ չխոսեց։ Եթե մենք չենք կարողանում մեր երկրում եկած հյուրին ստիպել, որ չպահի իրեն այնպես ինչպես ինքը չպետք է պահի, սա կարծում եմ նաև մեր խնդիրն է։ Եվ այդքան էլ հա պետությունը տենց եվրոպացիներին այդպես գրկաբաց, եվրոպացիները մեր բարեկամները չեն։
Եվրոպացիները ունեն իրենց շահերը մեր տարածաշրջանում, դա նորմալ է, բայց չի կարելի այնպես անել, երբ քո երկրում սկսեն բամբասել քո դաշնակցից եւ քո երկրում քո դաշնակցին որակեն իբրև քո անվտանգության սպառնալիք։ Այն դեպքում, երբ որ քո դաշնակիցն է թեկուզ փաստաթղթավորված, այս պահին քո անվտանգության երաշխավորներից մեկը կամ հիմնական երաշխավորը։ Այո, եւ անդրադառնալով կրկին Ռուսաստան եւ Հայաստանի Հանրապետություն հարաբերություններին, պարոն Բալասանյան, տեսեք, թեզ են առաջ տանում իշխանությունները, որ ընտրություններից հետո, հունիսի 8-ից հետո հարաբերությունները կկարգավորեն Ռուսաստանի հետ, ամեն ինչ կկարգավորվի, լավ կլինի, որքանով է սա իրականությանը համապատասխանում եւ արդյոք չեն փորձում ընտրողներին այս կերպ հանգստացնել։ Ես այդքան լավատես չեմ այդ հարցում, ցավոք սրտի։ Ես չեմ կարծում, թե անվտանգության խորհրդի քարտուղարը, Պետդումայի ղեկավարը այն մարդիկ են, ովքեր կանեն հայտարարություն, իսկ մի քանի օր հետո կմոռանան այդ հայտարարությունների մասին։ Ես չեմ կարծում, թե Ռուսաստանի նախագահի մակարդակով հայտարարությունները թիթեռի կյանք ունեն եւ սա ասում եմ ցավոք սրտի։ Ես իհարկե կուզենայի, որ այդ ամեն ինչը հրաշք լիներ եւ հարաբերությունները մեկ օրվա մեջ ի շրջանես յուր պտտվեին, բայց երբ որ սկսվում է այս անիվը պտտվել, այդ անիվը կանգնեցնելը շատ դժվար է, իսկ անիվը հետ պտտելը գրեթե անհնար։ Ես չեմ կարծում, թե հունիսի 8-ին հրաշքերպով հարաբերությունները միանգամից կկարգավորվեն եւ հունիսի 9-ին հայկական բեռնատարները եւ մեր արտագնա աշխատողները կրկին կբռնեն Ռուսաստանի ճանապարհը։ Լավ, առաջարկում եմ թողարկման այս հատվածում ամենավերջում նաև դիտարկենք ամենավատ սցենարը եւ եթե հարաբերությունները վատ թարանան, արդյոք կարող ենք ասել, որ մութ ու ցուրտ տարիները կվերադառնան մեր օրակարգ։ Դեք մութ ու ցուրտ տարիները միգուցե եւ չեն վերադառնա, բայց այն որ կլինի էներգետիկ ճգնաժամ Հայաստանում դա անխոս կլինի, քանզի ատոմակայանը մոտ 5 ամսով դուրս է եկել Հայաստանի էներգետիկ համակարգից, այսինքն ինքը միացված չէ էներգետիկ համակարգին, հոսանք չի գեներացնում։ Եթե գազի գինն էլ ամենավատ սցենարով ենք խոսում, եթե գազի գինն էլ 3 անգամ ավելանում է, թանկանում է, նշանակում է նվազագույնը 3 անգամ թանկանալու է նաև հոսանքը։ Եթե մենք ինչ որ հրաշքով Ադրբեջանից փորձենք գազ բերել, չնայած մի փոքր դժվար եմ պատկերացնում, թե որտեղով մենք այդ գազը պիտի բերենք, քանզի Հայաստան եկող երկու գազատար կա, մեկը Իրան-Հայաստան գազատարն է, Իրանից մենք չենք կարող գազ բերել, քանզի Իրանի գազի առաջինը կալորականությունը բավականին ցածր է տարբերություն ռուսական գազի, եւ երկրորդ գինը բավականին բարձր է։ Իսկ եթե Վրաստանի տարածքով մենք պիտի բերենք այդ գազը, դա Մազդուկ Երևան գազատարով է, որը գտնվում է ռուսական հսկողության տակ, դա Ռուսաստանի սեփականությունն է։ Հետևաբար ինքը չի թույլատրելու ըստ էության այդ գազը, որ Ադրբեջան օգտագործի դա Հայաստանին գազ մատակարարելու համար։ Երրորդ տարբերակը կարող է լինել։ Դա կարող է լինել նույն ռուսական գազը ադրբեջանական փաթեթավորմամբ, բայց մի քանի անգամ թանկ Հայաստանի համար։